Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցավ Արեմեդյան Հայաստանի ազգային ժողովի հերթական առցանց նիստը։ Արմեն Սարգսյան, Հայաստանի հարաբերությունները երրորդ երկրի հետ թեորեմ է, իսկ Ռուսաստանի հետ աքսիոմա։ Եվրամիությունը հորդորած է վերաթարցնել 44-օրյա պատերազմի բոլոր քերիներուն և խիստորեն պահպանել հրաթաթարը։ Սուրիայի մեջ թուրքական ԱԹՍ-ի հարվածով 3 խաղաղբնակիչ մահացած է։ Հայ դերսիմ հարթակը միտված է Արեմեդյան Հայաստանի դերսիմի մեջ հայկական մշակույթի պահպանմանը։ Արցախի Քոլադակ գյուղը օրեօր կձաղկի։ Արաքածոտնի մեջ կվերականգնվի հեթանոսական շրջանի Զաքարի Փերթ հուշարձանը։ Նոյեմբերի 10-ին տեղի ունեցավ Արեմեդյան Հայաստանի ազգային ժողովի հերթական առցանց նիստը, մասնակցած են պատգամավորներ տարբեր երկիրները։ Նիստի օրակարգի հիմնական հարցը՝ կառավարության կամ խորհրդարանի առաջարկներ ուսումնասիրության կարգի մասին օրենքի նախագիծներ։ Պատգամավորներուն հատկացուցին մեկ շաբաթ ժամանակ ծանոթանալու օրինակիցին և ներկայացնելու իրենց գրավոր առաջարկությունները հաջորդ նիստին քննարկելու և կառավարության ներկայացնելու համար։ Նիստը գվարեր ազգային ժողովի փոխնախագահ Նելլի Հարությունյանը, նիստին ներկա եղած է Արեմեդյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը, վարչապետ Ցեթա Մելիքյանը և արդակին գործոց նախարար Լիդիա Մարգոսյանը։ Հայաստանի հարաբերությունները երրորդ երկրի հետ թեորեմ է, իսկ Ռուսաստանի հետ աքսիոմա։ Այս մասին արկում են դիֆակտի թերթին նված հարցազրույցի ժամանակ ասաց Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Պատասխանելով այլ երկիրներու և Ռուսաստանի Թաշնության հետ հարաբերություններու մասին հարցին, Հայաստանի Հանրապետության նախագահն ասաց է, սակայն բոլոր երկիրներու շարքին մեջ կա մեկը, որու հետ հարաբերությունները քննարկելը անիմաստ է, այդ Ռուսաստանն է, քանի որ կարելի չէ քննարկել այնինչ նախապես ենթադրված է։ Մենք մի քանի 100 տարի ապրած ենք Օսմանյան իսկ ետքը ռուսական գայսրություններուն։ Արդյունքին, Հայկական Հանրապետությունը, որը կար ռուսական գայսրության մեջ, այսօր անկախ Հայաստանն է, իսկ որտեղ է Արեմեդյան Հայաստանը, որը Օսմանյան գայսրության մեջ էր։ Ուր են հայերը, որոնք ապրած են այնտեղ։ Այսօր Ռուսաստանի մեջ նույնքան հայեր կան, որքան Հայաստանի մեջ, իսկ Թուրքիայի մեջ անոնք ավելի շատ էին։ Թուք հարցուցիք, թե կարող են արդյոք ներգափոփոխություններ ասոցիացիություն ունենալ Ռուսաստանի հետ հարաբերություններու վրա։ Կարևորն այն է, որ ես նույնիսկ չեմ ցանկանար քննարկել մեր երկիրներու բարեկամության ամրությունը, ինձ համար այդ աքսիոմա է։ Եվրամիության արդակին գործերու և անվտանգության քաղաքականության խոսնակ Պետեր Ստանոն հայտարարած է Արցախի 44-օրյա պատերազմը դադարեցնելու նպատակով Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև կնքված երակոմ համաձայնության առաջին ամյագյար ընչությամբ։ Արմեն Պրեսի փոխանցմամբ հայտարարության մեջ նշված է, որ Եվրամիությունը գցավ իր ռազմական գործողությունների ընթացքին գրանցված մարդկային գորուսներու համար ու գցավակցի բոլոր զոհերու և վիրավորներու ընտանիքներուն։ Թեև ռազմական գործողությունները թատրած են, սակայն թերևս կան շատ հրադաբ հարցեր, որոնք լուծելու կարիք ունին, որպեսի հնարավոր ըլլա շարժվի թեպի բանակցային և գայուն կարգավորում։ Մենք մասնավորապես կոչ կուղենք խիստորեն պահպանել հրաթաթարը, անհաբաղ ազատարձակել բոլոր քերիներուն, լիարժեք համագործակցել ականաձերծման հարցին և սահմանային հատվածները թեթևացնել լարվածությունը։ Եվրամիությունը գշարունակե հանձնարու մնալ խթանելու խաղաղությունն ու պարգավաճումը հարավային Կովկասի մեջ, գսվի խոսնակի հայտարարության մեջ։ Սուրիայի հյուսիսին գտնվող Համիշլի քաղաքին մեջ թուրքական անօթաչու թռչող սարքի հարվածի հետևանքով մահացած է առնվազն 3 խաղաղբնակիչ։ Այս մասին հայտնած է Ալ-Հադադ հերուստալիքը, հղում կատարելով քրդական աղբյուրներուն։ Մասնավորապես թուրքական անօթաչու սարքը հարված էր քաղաքի բնակելի թաղամասերեն մեկի գտնվող ինքնաշարժին, որու հետևանքով մահացած են մեկ ընտանիքի անդամ հանդիսացող 3 մարդ։ Նշված է, որ հարվածի թիրախին եղած է քրդական Սուրիայի դեմոկրատական ուժերու ներկայացուցիչներեն մեկը, որը սակայն հարվածի բահին մեքենայի մեջ չէ եղած։ Սուրիայի արևելյան ու հյուսիսարևելյան շարքմշրջաններ ներկայիս կկառավարեն քրդական ուժերը։ Թուրքիան այդ շրջաններուն մեջ 2017 թվականին ի վեր 3 ռազմական գործողություն իրականացուցած է։ Հարթակի նպատակն է ինչպես սոցիալական, այնպես էլ մշակութային։ Հայ դերսիմ անմիջական խոսակցության մեջ է Արեմեդյան Հայաստանի դերսիմ նահանգին մեջ բնակվող հայ ընտանիքներու հետ։ Ներկայիս 20 հայ ընտանիք աջակցած է նախաձեռնությանը, երթալով այն մթերքները, որոնք անոնք աջեցնեն և գարդաթրեն։ Դերսիմի Փերթե Քավարի հայ բնակիչներուն ընկույզը և գարմիր սոճիները հնարավորություն տված են արդաթրելու 100% բնական անուշեղեն առանց կոնսերվանտների։ Աջակցության շնորհիվ դերսիմի հայ ընտանիքները ավելի մոբիլիզացված են, որպեսի պահպանեն իրենց մշակույթը և ազատաբրին հայկական ավանդույթներով։ 3 ամիս ետ կթողարկվի հայ դերսիմ ամսակիրը։
Հայ դերսիմը նաև ֆինանսապես եւ սոցիալապես կաչակցի դերսիմի մեջ ապրող երիտասարդ հայ ուսանողներուն վավերագրական ֆիլմեր նկարահանելու համար ամբողջ աշխարհին ուզացման քաղաքականությամբ շարունակվող ցեղասպանության մասին, որը մենք կապրինք։ Աճակցելու եւ ցանկացած ծանոթագրության համար կարող եք կապվել մեզ հետ հետեւյալ հասցեով։ Մարդագերդի քորադակյուղին մեջ պատերազմեն ետ մարդկանց քանակը ոչ թե բաքսած է, այլ ավելցած։ Այստեղ տեղափոխված են իրենց դուներեն զրկված բնակիչներ, նաև զինվորականներ։ Պատերազմեն ետ Կիերակոմ համացայնակիրի հետևանքով աղդամի շրջանը անցավ Ադրբեջանին, անոր մեջ ներառված են Մարդագերդի շրջանի 7 գյուղերը։ Այս գյուղերը հայաթափվեցան ընդամենը մեկ օրվա մեջ, բայց կրակոցներն ու փայրակտարները քոլադակ չեն հասած։ 44-օրյա պատերազմի ժամանակ քոլադակը թաքստոց դարձած էր, մինչև պատերազմը գյուղին մեջ բնակեր է 250 մարդ, իսկ ներգաբահին 327։ Պատերազմեն ետ կապրին հանգիստ արորյայով։ Գյուղի միակ դպրոցին մեջ 6 ուսուցիչ կաշխատի, այստեղ կհաջողեն 50 աշակերտ, և գողքի գյուղեն 26 երեխա։ Բնակիչները կսպավին հողագործությամբ և անաստաբահությամբ։ Գյուղի ներքևի հատվածը կկառուցվի ուաու գլամպինգ էկո ջամփարը զբոսաշրջիկներու համար, նաև նոր գործարան կբացվի։ Քոլադակցիները մեծ հույսեր կապած են նաև 7-րդ տարի կառուցված և 19-րդ տարեն ետ չգործող հագոբավանքի վերակառուցման հետ։ Նախատեսված է վերականգնել Արաքաձոտնի մարզի Գատնախպուր համայնքի հեթանոսական շրջանի Զաքարի Փերթ հուշարձանը, որը պատմական յուրահատուկ հուշարձաններն է և կառուցված է մեր թվարգութենեն առաջ առաջինեն, մեր թվարգութենեն առաջ առաջին թարերուն։ Արմենպրեսի հաղորդմամբ պատմամշակութային արգելոց թանգարաններու և պատմական միջավայրի պահպանության ծառայություն Բուագեն կհայտնեն, որ Փերթը ունեցած է մեծ քանակով խոշոր ամպարներ, քարե մսուրներ, երկար քարե աստիճաններ, հաստ բարիսպներ։ Ամենանշանակալից պեղումները Փերթի տարածքին մեջ կատարված են 1990-ականներու սկիզբը, անվանի հնակետ Եսայի Ասադրյանի խումբի գոմե։ Այդ ժամանակ Փերթի տարածքեն գտնված են հնագիտական արժեքավոր իրեր։ Օրերս Արաքաձոտնի ներքին Բազմափերթ համայնքի Եսայի Ասադրյանի անունը գրող դպրոցին մեջ կնքված է հուշաքիր, համացայն, որ 2022 թվականին կսկսին Զաքարի Փերթ հնագիտական հուշարձանի տարածքի մաքրման, բարեկարգման, գիտական հետագա ուսումնասիրության աշխատանքները։ Հուշաքիրը կնքված է Եսայի Ասադրյանի ընտանիքի պատմամշակութային արգելոց թանգարաններու և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՈԱԳ-ի, Գիտության ազգային ակադեմիայի հնագիտության և ազգակրության ինստիտուտի միջև։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեցյան։ Մնացեք խաղաղությամբ։